այդ ասելիքը չունեն այն ֆորմատով, որը որ մենք ասում ենք, ու ես անձամբ ցանոթացել եմ բոլոր քաղաքական ուժերի ծրագրերին, ասենք Բարգավաճ Հայաստանի ծրագրում գրած է, որ Բարգավաճ Հայաստանը ուզում է, որ Հայաստանը բարգավաճի, ես կոպիտ եմ ասում, Լուսավոր Հայաստանում գրած է, որ Լուսավոր Հայաստանը ուզում է, որ Հայաստանը լուսավորվի, Դաշնակցության մեջ գրած է, որ եկեք մեր հայ տատին, չգիտեմ ինչ, այսինքն բոլորը էմոցիաների վրա վերացական ծրագրեր են։ Ես մի քիչ մենք առաջարկում ենք 20 կետից մշակված ծրագիր, որ եթե դուք նայեք ամեն մի կետը որոշակի բուրգի, որոշակի արատավոր պրակտիկայի կազմականման ուղված, ու մենք պատրաստ ենք այդ կետը, կետ առ կետ, այդ 20 կետը քննարկել, լսել առարկություններ, մենք չենք պնդում, որ դա բացարձակ ճշմարտություն է, բայց առնվազն մենք ունենք այդ 20 կետը, մենք չենք տեսել ուրիշ կուսակցություններից թվագրված, որ նշվի առաջին քայլ, երկրորդ, երրորդ, մեր ընտրողը կոնկրետ գիտի, եթե մենք գնանք ազգային ժողով, այդ 4 տարվա ընթացքում այդ 20 կետերի մասին մենք օրենսդրական փաթեթը մշակելու ենք ինքներս ու ներկայացնելու ենք։ Իմիջիալոց այդ քաղաքական նոր մշակույթի տարբերությունն է, որ մեր կուսակցությունը ունի նաև փորձագետներ, անկախ ովքեր կուսակցության անդամ չեն։ Մենք համարում ենք նույն մոդելն ենք կառուցում, որով որ ազգային ժողովն ենք ուզում տեսնենք։ Կարծում եմ, որ ազգային ժողովում պետք է լինի նաև գիտական գրադարան, պետք է լինի փորձագետների խումբ, ու ազգային ժողովի պատգամավորները ամեն մեկը պետք է առնվազն, քանակը չեմ ուզում նշեմ, բայց իրենց պատգամավորության կյանքի ընթացքում գոնե մի քանի հատ օրենսդրական նախաձեռնություն պետք է լինի։ Եթե դա չեն կարողանել, մենք չենք ընտրում կուսակցություն, որ կուսակցությունը ասենք հոտի նման ուղակի գնա ու քվեարկի առանց հասկանալու ինքը ինչա քարկում։ Մեր դեպքում դա հստակ սահմանված է, մեր ամեն անդամ ինքը կոնկրետ պետք է զբաղվի այն փաթեթով, այն օրենսդրական նախաձեռնությամբ, որը իր մասը կլինի, իր ոլորտը, ու դրա մասին ինքը պետք է զեկուցումներ տա, նաև զեկուցումներ տա մեր կուսակցության ներսում, մեր փորձագետների հետ քննարկի, այսինքն մենք պրոֆեսիոնալ աշխատանք ենք տեսնում պատգամավորի աշխատանի մեջ, ոչ թե կուսակցական հոտային ինչ-որ խումբ, որ ուղղակի կուսակցությունը ոնց որոշի, տենց իրեն պետք է դառնա, ասեմ, որ